մենք ուզում ենք մի շատ հետաքրքիր բացահայտում անել։ Մի քանի։ Այո, մի քանի բացահայտում, բայց ամեն ինչ սկսվում է այ այստեղից։ Մենք բոլորս այսպես թե այնպես ինչ որ մի կերպ առնչվել ենք նրանց հետ։ Այս որ բոլորն ասում են, թե նրանք չկան, նրանք վերացան, նրանք ուր գնացին, հո օդը չցնդեցին, այդ մարդիկ կան, գոյություն ունեն, այսօր էլ ապրում են։ Պարզապես տվյալ պահին նրանք աննկատ են մեզ համար, բայց եղել են պահեր, որ մենք առնչվել ենք նրանց հետ, այ հիմա երբ որ ես կասեմ, շատերը կհասկանան, որ իրոք նրանք ինչ որ մի առնչություն ունեցել են նրանց հետ։ Նրանք շատ ժամանակ այստեղ հանդես են գալիս դիմակներով, հանդես են գալիս այլ տեսքով, հանդես են գալիս սկաֆանդրներով, հանդես են գալիս իրենց, բնականաբար իրենք էլ իրենց մեքենաները ունեն, փոխադրող միջոցները, ինչով որ գալիս են մեր երկիր մոլորակ, հա, ու շատերը տեսնում են նրանց եւ նույնիսկ անգամ չեն հասկանում, թե ում մասին է խոսքը։ Այո, մենք խոսում ենք ժողովրդի մեջ շատ տարածված, տարածում գտած այլ մոլորակայինների մասին։ Ահա թե ինչ։ Այո։ Ես ուզում եմ եւ թռչող ափսեների մասին։ Ես ուզում եմ այստեղ մի շատ կարևոր բացահայտում անել, հարգելի հայրենակիցներ, այսպես կոչված այլ մոլորակայինները, որ մենք նրանց այդպես անվանում ենք, իրականում սխալ է նրանց այդպես անվանելը, նրանք մեր, նրանցում, այդ ափսեներում, որ գալիս են, այդ սարքավորումներում, մեքենաներում, մեր շատ սիրելի, հարգարժան դիցերն են, որոնք գալիս են այստեղ մեզ օգնություն ցուցաբերելու համար եւ երբեմն էլ մեր երկնային եւ երկրային տեր տիրուհիները։